Ողջույն սիրելի խեցգետիններ, ես այժմ կներկայացնեմ հուլիս ամսվա կանխատեսումները այն մարդկանց համար, ովքեր ծնվել են խեցգետին համաստեղության նշանի ներքո։ Դե ինչ սկսենք նրանից, որ ետևում մնացին հունիս ամսվա խավարումների միջանցքի հետ կապված կոնֆլիկտային լարված իրավիճակները։ Հուլիս ամիսը պատրաստվում է լինել բավականին ավելի բարեհաճ և ավելի արագընթաց, քանի որ անձնական մոլորակներ չունենք երկնքում հետընթաց վիճակում, Մերկուրին այլևս առաջընթաց է և հուլիս ամիսը ձեզ համար հատկապես մեծ հնարավորություններ է ստեղծում ֆինանսական ոլորտում։ Սակայն հուլիս ամսվա առաջին մեկ շաբաթը բավականին լարված ասպեկտների շաբաթ է և այստեղ պետք է զգուշանաք ֆինանսական գործարքներից։ Սկսենք նրանից, որ հունիսի 27-ից Վեներան մուտք է գործում ձեր երկրորդ ոլորտ և մինչև հուլիսի 22-ը պատրաստվում է լինել ձեր ֆինանսների ոլորտում։ Դե ինչ նշանակում է, որ պետք է աճեն ձեր եկամուտները, եթե աշխատում եք, ձեզ հնարավոր է ավելի լավ աշխատանք առաջարկեն, եթե չէիք աշխատում, միգուցե կգտնեք ձեզ հոգեհարազատ ինչ-որ աշխատանք, Վեներան չենք մոռանում, սա հաճույքների մոլորակ է, այսինքն ոչ միայն վաստակում ենք, այլև վաստակում ենք հաճույքով։ Եվ մինչև հուլիսի 22-ը այս տենդենսը պահպանվելու է։ Հուլիսի 1-ին արդեն ունենք բավականին լարված ասպեկտ, չենք մոռանում, որ Մարսը նույնպես ձեր երկրորդ ֆինանսների ոլորտում է։ Եվ այստեղ Սատուրնի հետ կազմում է ընդդիմություն 8-րդ ոլորտից, տեսեք երկուսն էլ ֆինանսական ոլորտներ են, 8-րդ ոլորտը սա բանկային գործառույթներն են, իսկ երկրորդ ոլորտը սա ձեր սեփական եկամուտն է, և հատկապես հուլիսի առաջին ուրեմն 1-ից մինչև 8-ը, ամսի 8-ը խուսափում եք ինչ-որ ֆինանսական գործարք կատարել կամ ինչ-որ բանկային գործարք կատարել, քանի որ այս լարված ասպեկտների հիման վրա հնարավոր է սխալներ թույլ տաք կամ ինչ-որ տուգանքներ վճարեք։ Հուլիսի 4-ին Մարսը երկրորդ ոլորտից քառանկյուն է կազմում Ուրանի հետ 11-րդ ոլորտում։ Դե ինձ սիրելիներս, Ուրանը արդեն 2 տարի է ձեր 11-րդ ոլորտում է։ Սա նշանակում է, որ այն միգուցե նաև խնդիրներ է առաջացրել ընկերների հետ շփումներում, միգուցե սոցիալական շփումներում, միգուցե առցանց բիզնեսի հետ կապված, և այստեղ խնդիրը կրկին առաջանալու է ֆինանսական հողի վրա ինչ-որ ընկերոջ հետ։ Ուստի զգուշանում եք հուլիսի 4-ին, ինչու չէ նաև 5-ին, որպեսզի դուք պարտքով գումար չվերցնեք որևէ ընկերոջից կամ որևէ ընկերոջը ինչ-որ գումար չտաք, քանի որ այս գումարի վերադարձը այլևս անհնար կլինի և այստեղ արդեն խնդիրները կշատանան։ Հուլիսի 5-ին ունենք շատ լավ ասպեկտ, արևը առաջին ոլորտից սեքստիլ է կազմում Ուրանի հետ 11-րդ ոլորտում, և հատկապես այս տենդենսը շատ անսպասելի, շատ անակնկալներով լի օրը հիմնականում կարող է լինել այն խեցգետինների մոտ, ովքեր ծնվել են հուլիսի 4-ից 6-ը ընկած ժամանակահատվածում։ Այստեղ կրկին ընկերներն են, կրկին սոց շփումներն են, ուրեմն տեսեք, հնարավոր է, որ այն մարդու հետ, ում հետ սոցիալական հարթակում շփվում եք, այդ մարդուց ստանաք ինչ-որ շատ անակնկալ կերպով ինչ-որ նվեր կամ ինչ-որ ֆինանսական օգնություն, և շատ հնարավոր է, որ այստեղ 11-րդ ոլորտը լինելով նաև առցանց բիզնեսը, այստեղ հնարավոր է շատ հետաքրքիր մեծ ֆինանսական եկամուտներ գրանցեք, և հուլիսի 5-ը բավականին հաճելի և անակնկալներով լի օր է ձեզ համար։ Հուլիսի 8-ին Վեներան երկրորդ ոլորտից, ֆինանսական դաշտից քառանկյուն է կազմում Ուրանի հետ 11-րդ ոլորտում։ Տեսեք, ուրեմն այստեղ կրկին սոցիալական շփումներն են և հատկապես ուրեմն Վեներան ներկայացնելով կանացի էներգիա, հատկապես այս շփումները կապված են կանանց աղջիկների հետ, այսինքն զգուշանում եք, որպեսզի հուլիսի 8-ին իգական սեռի ներկայացուցիչների հետ չունենաք ֆինանսական հողի խնդիր։
Ուրեմն հուլիսի 10-ին արդեն ունենք նորալուսին ձեր առաջին ոլորտում։ Դե ինչ սիրելիներս, առաջին ոլորտը սա հենց ձեր անձն է, դուք եք, ձեր արտաքին տեսքն է, ձեր ներքին հոգեվիճակն է, ձեր արժեհամակարգն է, ձեր մտածելակերպն է։ Շատերն են ինձ հարցնում, ինչ է ներկայացնում առաջին ոլորտը։ Ես ասում եմ, սա այն ամենն է, ինչը արդի է ձեզ համար։ Այսինքն այս պահին, եթե ձեզ համար արդի է ու շատ կարևոր աշխատանքը, նշանակում առաջին ոլորտը ձեզ համար աշխատանքն է։ Իսկ եթե ձեզ մտահոգում է անձնական կյանքը, նշանակում առաջին ոլորտը անձնական կյանքն է։ Ուրեմն դուք ավելի լավ գիտեք առաջին ոլորտում ձեզ ինչ հնարավորություններ են սպասվում։ Հուլիսի 10-ից հետո այն մարդիկ, ովքեր ձգտում են ամուսնության, հնարավոր է նաև այդ տարբերակը։ Այն մարդիկ, ովքեր աշխատանք են փնտրում, հնարավոր է գտնեն շատ լավ աշխատանք։ Նաև այստեղ առաջին ոլորտի հետ կապված հնարավոր են ինչ-որ արտաքին տեսքի փոփոխություններ, որից հետո հուլիսի 11-ին Մերկուրին է մուտք գործում առաջին ոլորտ եւ մինչեւ ամսվա վերջ դուք հայտնվում եք ուշադրության կենտրոնում եւ մարդիկ սկսում են խոսել ձեր մասին։ Հուլիսի 13-ը շատ լավ օր է ֆինանսական առումով, քանի որ Վեներան եւ Մարսը միանում են ֆինանսական ոլորտում։ Դե ինչ սիրելիներս, եթե ունեք ինչ-որ գործարք, կատարեք այն հուլիսի 13-ին։ Եթե ուրեմն աշխատանք եք փնտրում, հնարավոր է հենց այս օրը ձեզ շատ լավ աշխատանք առաջարկեն։ Եվ Վեներան ու Մարսը լինելով հակառակ սեռի էներգետիկայի մոլորակներ, այսինքն Վեներան կանացի, Մարսը տղամարդկային, այստեղ նաև հնարավոր է սիրահարվածություն աշխատավայրում։ Հուլիսի 18-ին Լիլիթը մուտք է գործում ձեր 12-րդ ոլորտ։ Դե ինչ 9 ամիս Լիլիթը փորձելու է ձեր մեջ կասկածներ սերմանել, քանի որ Լիլիթը սիրում է սխալ ինֆորմացիա ներկայացնել, իսկ 12-րդ ոլորտը սա ձեր ներքին հույզերն են, ներքին վախերն են, ուրեմն խեցգետիները կդառնան առաջիկա 9 ամիսների ընթացքում ավելի կասկածամիտ եւ ավելի վախկոտ։ Հուլիսի 22-ին Վեներան մուտք է գործում 3-րդ ոլորտ։ Դե ինչ, արդեն սկսում ենք շփվել մտերիմների հետ, ընկերների, եղբայրների, քույրերի, միգուցե իրադարձությունների ենք մասնակցում, միջոցառումների կամ միգուցե նաև Վեներան կտա ավտոմեքենայի գնում հուլիսի 22-ից հետո։ Հուլիսի 24-ին ունենք Լեալուսին ձեր 8-րդ ոլորտում։ Դե ինչ, այն ֆինանսական հարցը, որը ձեզ տանջում է դեռևս հունվար-փետրվար ամիսներից, ի վերջո լուծվում է, քանի որ Լեալուսինը պարզեցում, հստակեցում է առաջացնում։ Իսկ 8-րդ ոլորտը սա ֆինանսական մեծ գործարքն է։ Եվ եթե բանկի հետ կապված գործարք եք ուզում կատարել, հնարավոր է, որ ամսվա վերջ արդեն ստացվի այս գործարքը, հնարավոր է նաև ինչ-որ ժառանգության հարց լուծվի։ Հուլիսի 28-ին Յուպիտերն է մուտք գործում 8-րդ ոլորտ, տեսեք, այն մարդը, ում հետ գտնվում եք ինտիմ կապի մեջ, մինչև մայիսի 14-ը, որից հետո դադար եք տվել այդ կապը, հնարավոր է այդ մարդը հուլիսի 28-ից հետո ներխուժի նորից ձեր կյանք եւ մինչև դեկտեմբերի 29-ը Յուպիտերը լինելով ձեր 8-րդ ոլորտում, ուրեմն տալու օգնելու է ձեզ հենց այս ոլորտի հարցերում, այսինքն սրանք առաջին հերթին նշեցի ձեր ինտիմ կապերն են, երկրորդ հերթին ֆինանսական մեծ գործարքներն են, այսինքն Յուպիտերը օգնելու է ձեզ կատարել մինչև դեկտեմբեր ամիսը ներառյալ։ Եվ նաև այստեղ 8-րդ ոլորտը հնարավոր է այն խեցգետինները, որոնք ամուսնացել են եւ փոքրիկ էին ուզում, ուրեմն հնարավոր է նրանց մոտ հղիություն։ Հուլիսի 29-ին Մարսը մուտք է գործում ձեր 3-րդ ոլորտ։ Դե ինչ սիրելիներս, արդեն Մարսը հանգիստ է թողնում ձեր ֆինանսական դաշտը, մուտք է գործում ձեր մտերիմների ոլորտ եւ զգուշանում ենք, քանի որ մինչև սեպտեմբերի 15-ը Մարսը լինելու է ձեր 3-րդ ոլորտում, չենք վիճում եղբայրների, քույրերի, հարևանների, գործընկերների հետ եւ նաեւ փորձում ենք կրճատել ճանապարհ գնալու հավանականությունը, քանի որ Մարսը 3-րդ ոլորտում սիրում է առաջացնել վթարներ։ Դե ինչ սիրելիներս, այսքանը հուլիս ամսվա համար, կհանդիպենք հաջորդ հոլովակում, առայժմ